Ձեր կարծիքով այս անգամ քաղաքացիների պայքարը կհաջողի եւ տեսնում եք իշխանությունների մոտ այսպես իրավիճակի գիտակցում։ Ես կարող եմ ասել, որ կան բոլոր նախադրյալները, որ հաջողի, ես կարող եմ ասել, որ մենք անում ենք ամեն ինչ, որ այն հաջողի։ Կարող եմ ասել, որ օր-օրի ավելանում է մեր քանակը, մարդիկ չեն վախենում, դուրս են գալիս փողոց, դուք գալիս եք, մասնակցում եք, վստահաբար վստահ եմ, որ նկատում եք։ Եվ կարծում եմ, շատ մեծ հույսեր ունեմ, որ պիտի հաջողի։ Պան Քոչարյան, փորձում են այս շարժումը, այս պայքարը ևս կապել երկրորդ և երրորդ նախագահի հետ և նշում են, որ եթե նրանք հանդես գան որպես պայքարի լիդեր, ապա չի հաջողի, այս առումով ինչ կարող եք ասել։ Իսկ դուք տեսել եք, որ նրանք որպես այդպիսին հանդես գան, նման բան չկա իհարկե, նրանք երբեք մեր երթերին ամեն ինչի ոչ մի տեղ չեք տեսնի, որ առաջին շարքում քայլում են, կարող են գան, մասնակցել, ոգևորել իրենց հետևողներին, այն մարդկանց, ովքեր իրանց ում համար իրանց կարծիքը կարևոր է, բայց նման բան չկա, իրանք չեն առաջնորդում այս շարժումը, բայց իհարկե այս ամեն ինչը ողջունում են բնականաբար։ Քանի որ պարբերաբար նաև ձեր ընտանիքի հետ կապված հարցեր են քննարկվում, անգամ թե այսպես ձեր կինը երեխան որտեղ պիտի ունենա եւ այլ, ինչ կասեք նաև այս առումով, քննադատում էին նաև, որ Ֆրանսիայի հրապարակում այսպես կատարումներ էր նվիրել քաղաքացիների։ Նախ երեխայի մասով ինքը շատ հստակ նորմալ բացատրել է, կարծում Սիրուշոյի գործնյալության հետևող մարդը մի վարկյան անգամ չի կարող կասկածել նրա հայրենասիրության մեջ այն գործը, որ ինքը հսկայական անում է դեռ շատ փոքր տարիքից, ու հիմքում հայրենիքն է, հիմքում հայն է, հիմքում մեր են ամեն ինչն է, որը մեզ հայ է դարձնում։ Գիտեք, հարցեր կա, որոնց մասին մի քիչ ճիշտ չի, մենք խոսենք, մարանանք, ուղղակի բաներ կա, որ խնդրում ենք հասկանան, դա մեր ինչ-որ անձնականն է, ու այդ մասով ոնց որ հանգիստ թողեն, եթե կարելի է, մեր ամեն ինչը այստեղ հետ է կապված։ Պարբերաբար նաև փորձում են այսպես ցույց տալ հանրությանը, որ դուք անվտանգության աշխատողների ուղեկցությամբ եք գալիս հավաքներին, ինչ կարող եք ասել, եւ ասում են, որ բերման ենթարկվածների մեջ նաև եղել են ձեր անվտանգության աշխատողներ։ Չկա նման բան, դա սուտ է։ Կոնկրետ տեսանյութ տարածվեց, մի հատ լրագրող աղջիկ փորձեց դրանից ինչ-որ բան դարձնի, ամենայն անկեղությամբ ես չունեմ անվտանգության աշխատողներ։ Այստեղ կան մարդիկ, որ ինչ-որ ձև, գիտեք, կան ընկերներ ու կան մարդիկ անկեղծ, որոնց չեմ ճանաչում, օրինակ տեսանյութի մեջ տղա կար, ում անունը ամենայն անկեղությամբ ես չգիտեի, իրան երևի թվում էր ինչ-որ լավ բան ուզում անի իմ համար, այսա, ես չունեմ անվտանգության աշխատողներ, իմ ընկերներն են, կան, որ իմ ընկերների ընկերներն են, կան, որ ուղղակի անծանոթ մարդիկ են, ում հետ էստեղ ենք, այսպես ասած, մտերմացել, գալիս են, ուզում են կողքս լինեն։ Դուք ինչ հավակնություններ ունեք, քաղաքական ինչ հավակնություններ ունեք, նաև քաղաքապետի պաշտոնի հետ կապված Երևան։ Ես ամենայն անկեղությամբ ոչ մի հավակնություն չունեմ, գոնե այս պահին ես ինձ, այսպես ասած, քաղաքական մարդ չեմ համարում, ես մի մարդ եմ, որը մտահոգ է իր երկրով, այս ամեն ինչի մեջ, այս շարժման մեջ, այս շարժումը հաջողելու դեպքում ես չեմ ուզում ու չեմ էլ մտածում, որ ես պետք է ինչ-որ պաշտոն զբաղեցնեմ, իսկականից չեմ ուզում, չկա նման բան, հետագան թե ինչպես կդասարը, անկեղ չգիտեմ, որ ասում եմ երբեք մի ասա երբեք, բայց չկա, նման հավակություններ չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։